Հայաստանի վարչապետը ընդունել է ԱՄՆ դեսպանին։ Վարչապետն անվտանգության խորհրդի ղեկավար կազմին է ներկայացրել անվտանգության խորհրդի նորանշանակ քարտուղարին։ Սոչիում մեկնարկել են Պուտին-Մերկել բանակցությունները։ Դավիթ Տոնոյանն ու Զոհրաբ Մնացականյանը այցելել են Հայաստանի հարավարևմտյան սահմանագից։ Էրեբունիում անչափահաս ցուցարարների դեմ բռնության գործով 4 անձ ներգրավել է որպես կասկածյալ։ Զանգվածային թունավորման արդյունքում կասեցվել է ընկերությանը սնունդ մատակարարող անհատ ձեռնարկատիրոջ գործունեությունը։ Աճեմողլուն Երևան կայցելի առաջին հնարավորության դեպքում։ Չեչնիայի խորհրդարանը Ռուսաստանի նախագահի լիազորությունների ժամկետների մասին օրինագիծ է ներկայացրել պետդումա։ Սերգեյ Սկրիպալը դուրս գրվեց հիվանդանոցից։ ԱՄՆ Սենատը հաստատեց Ջինա Հեսփելին կենտրոնական հետախուզական վարչության տնօրենի պաշտոնում։ Մինչև մայիսի 22-ը անձրևներ և ամպրոպներ օդի ջերմաստիճանը կշարունակի բարձրանալ։